ձեր քննարկմանն եմ ներկայացնում Հայաստանի Հանրապետության պետական կառավարման շահագրգիռ մարմինների եւ աջխեք նախաձեռնության անդամների հետ քննարկումների արդյունքում մշակված աջակողմյան ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցների ներմուծումը արգելելու մասին Հայաստանի Հանրապետության օրենքում լրացում կատարելու մասին օրենքի նախագիծը։ Նախագծի ընդունման դեպքում հնարավորություն կընձեռվի Հայաստանի Հանրապետության մաքսային տարածքներում տեղակայված աչակողմյան ղեկային տեղաբաշխմամբ տրանսպորտային միջոցները, ինչպես նաև այն ղեկային տեղաբաշխման տրանսպորտային միջոցները, որոնք ձեռքբերման վճարումները կատարվել են մինչև 2018 թվականի դեկտեմբերի 30-ը, Հայաստանի Հանրապետություն տարածք ներմուծել մինչև 2019 թվականի ապրիլի 1-ը։ Նախագծի ընդունումից հետո կառավարություն առաջարկություն կներկայացվի համապատասխան փոփոխություններ կատարել նաև կառավարության 2007 թվականի հունիսի 28-ի թիվ 955-ն և 2010 թվականի սեպտեմբերի 9-ի թիվ 1251-ն որոշումներում, որի արդյունքում կթույլատրվի սույն օրենքի հիման վրա ներմուծված տրանսպորտային միջոցների հաշվառումը և շահագործումը առանց ղեկային համակարգի տեղափոխման։ Մեծարգով վարչապետ, պարոն վարչապետ, այս հարցը բավականին երկար քննարկման է եղել և մենք փորձել ենք տեղային լուծումներով որոշակի լուծում գտնել, քանի որ չափելիություն չունեինք, թե քանի մեքենայի է վերաբերվում և քանի տնտեսվարող սուբյեկտի, և այս բանակցությունների արդյունքում նաև մենք ստացել ենք այն մեքենաների ցանկը, որոնց կոնկրետ վերաբերվում է այս հարցը։ Քանի մեքենայի մասին է խոսքը։ 830 մեքենայի մասին է։ Այո, այստեղ ձևակերպումն է, ես ունեմ մեր ուշադրությունը հավիրել մի բանի վրա, որ մեր պայմանավորվածությունը, որ մենք այդ Այրումի խաչմերուկում ունեցել ենք այս նախաձեռնության ներկայացուցիչների հետ, եղել է հետևյալը, որ խոսքը պետք է վերաբերվի միայն այն մեքենաներին, որոնք այն օրվա դրությամբ արդեն գտնվել են մաքսային գոտում, այսինքն Վրաստանի տարածքից անցել են և մտել են մաքսային գոտի։ Պարոն վարչապետ, այդ մասով, քանի որ չափելիությունը շատ հստակ չենք կարողանում իրականացնել, մենք դրել ենք ուրեմն ժամկետի, գնման ժամկետի վրա սահմանափակում։ Բայց այն ժամանակ ինձ ասում էին, որ իրանք կարող են ներկայացնել բոլոր մեքենաները իրանց VIN կոդերով։ Հիմա սենց էլի լղոզված ձևակերպումներ տալով մենք հարցը նորից ոչ թե լուծում ենք, այլ ընդհակառակը։ Եվ եղել է պայմանավորվածություն հետևյալը, որ այդ կոնկրետ VIN կոդերով այդ թվով, չգիտեմ, 400-800 այդ մեքենաները ներմուծվում են, և մենք պայմանավորվածությունն է, որ այս թեմային այլևս երբեք չենք անդրադառնում։ Պարոն վարչապետ, քննարկման արդյունքում մենք այդ VIN կոդերի վերահսկման մեխանիզմներ չդնելու համար այս տեղային հարցը լուծելու համար եւս բյուրոկրատական ինչ-որ մեխանիզմ չստեղծելու համար, այդպիսի բարդացումներից խուսափելու համար դրեցինք պայման, որ արդեն գնված մեքենաներին ա վերաբերվում, այսինքն նոր գնված մեքենաներ։ Բայց հիմա կարող է պարզվի 10,000 գնված մեքենա կա արդեն, և մի մասը Ճապոնիայում ա, մի մասը չգիտեմ որտեղ ա, չէ, այն ինչ որ մենք պայմանավորվել ենք, պայմանավորվել, ես համաձայն չեմ տենց, որ մի բան պայմանավորվենք, ուրիշ բան անենք։ Խոսքը պետք է վերաբերվի կոնկրետ թվով այն մեքենաներին, որոնք արդեն գտնվում են մաքսային գոտում։ Դա է եղել մեր պայմանավորվածությունը։ Շատ լավ, պարոն վարչապետ, եթե թույլ կտաք, մենք կլրամշակենք այնպես, որպեսզի հենց այդ 450 մեքենայի մասին է խոսքը, դրանց վերաբերյալ։ Ես չգիտեմ, դա 400-ը ես կարող թիվը ճիշտ չի։ Ըստ իրանց թվերի եմ ասում։ 400? 442. Այո, դա ես ճիշտ էի հիշում, ուրեմն ինձ ասել են, խնդրում ենք թույլ տվեք այդ 440 քանի մեքենան ներգրենք, որից հետո մենք պարտավորվում ենք ոչ մի հարց այդ թեմայով այլևս երբեք չբարձրացնել։ Շատ լավ, ձեր թույլ տվությամբ մենք կլրամշակենք այդ VIN կոդերի համակարգը։ Շատ լավ, ընդ որում, եթե չեմ սխալվում, այդ մեր այդ Այրումի Խաչմերուկի հանդիպումը նախընտրական շրջանում ա եղել, պետքա որ տեսանկարահանված լինի։ Եվ այնտեղ պետք է տենա ֆիքսել, ինչ ենք պայմանավորվել, որ պայմանավորվել, որտեվ դա լավ ձև չի, մի բան պայմանավորվել, հետո գալ հնդացած բոլորովին ուրիշ բան իրականացնել։